Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտ հիմնադրամի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Դավիթ Խիթարյանին։ Բարև ձեզ, պարոն Խիթարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր պարոն Խիթարյանն ամփոփելու է 2019-2020 թվականների ուսումնական տարվա կատարված աշխատանքները, բացման խոսքով հանդես կգա պարոն Խիթարյանը, որից հետո կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն եմ հայտնում Armenpress գործակալությանը հրավերի համար։ Հարգելի լրագրողներ, մեր համատեղ հանդիպման նպատակը մեկն է, արդեն ավելի քան 1 տարի է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար եմ եւ այդ ընթացքում կատարած աշխատանքը կցանկանայի ներկայացնել հանրության ուշադրությանը։ Նշեմ, որ իմ պաշտոնավարման առաջին իսկ օրից ինստիտուտը որդեգրել է ձեր հետ աշխատելու բաց եւ թափանցիկ գործելավոճ, որպես կարևոր սկզբունք ընդունելով հաշվետվողականությունը հանրության առջև։ Նշեմ, որ այս տարի բուհը նշում է իր 75-ամյակը։ Համավարակով պայմանավորված զերծ ենք մնալու մարդաշատ միջոցառումներից եւ այս հանդիպումը լավ առիթ է ներկայացնելու, արժևորելու մեր կատարած կարևոր քայլերը միտված բուհի բարեփոխման ու զարգացմանը, ինչպես նաև կրթության որակի բարձրացմանը։ 2020 թվականին ինստիտուտի առաջնային խնդիրը եղել է համավարակի պայմաններում կրթության եւ իրականացվող ծրագրերի շարունակականության ապահովումը, միաժամանակ կատարվել են աշխատանքներ ռազմավարական փաստաթղթերի մշակման, նոր կարգավորումների եւ կրթության բովանդակության բարեփոխումների ուղղությամբ։ Ինստիտուտի ապագա տեսլականն է ձեռք բերել բարձր վստահության մակարդակ հասարակության, սպորտի, ֆիզիկական դաստիարակության, հանրային առողջության, туриզմի ոլորտները կարգավորող պետական կառույցների եւ գործատուների շրջանում։ Կատարվածը հարկիչ ներկայացնելուց հետո կփորձեմ հնարավորինս սպառիչ պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Այսպիսով առանձնացրել ենք 4 ենթագլուխներ՝ բովանդակային եւ հայեցակարգային փոփոխություններ։ Այս տարի մեր դիմորդների քանակը պետք է ասեմ, որ գերազանցեց վերջի 12 տարիների ռեկորդը, ունեցանք 572 դիմորդ եւ սա կարծում եմ, որ հասարակության վստահությունն էր ինստիտուտի հանդեպ։ Նմանատիպ պատկեր նաև մենք ունեցանք մագիստրատուրայում, որտեղ նորից գրանցվեց մրցակցություն եւ թափուր տեղեր չունեցանք։ Ընդունելության քննությունների մասով առաջի անգամ բուհում կազմակերպվեց ընդունելության քննությունները տեսաձայնագրությունով, սա հնարավորություն տվեց խուսափել կողմնապահություններից եւ արդարության ցուցիչը բավականին բարձր էր։ Դրա վկայությունն էր այն, որ ընդունելության քննությունների ավարտից հետո մենք չունեցանք ոչ մի բողոքարկում եւ լավագույններս ընդունվեցին բու։ Նաեւ պետք է ասեմ, որ բավականին մեծ արձագանք ստացանք դիմորդների ծնողներից, անձամբ դիմորդներից, որոնք շնորհակալական խոսքեր են ասում, որ առանց ծանոթի, առանց միջնորդության հնարավորություն ունեցան ընդունվելու պետպատվերի տեղերում։ Հաջորդ փոփոխությունը բովանդակային դա ամփոփիչ քննությունների նոր կարգներ, որ ինստիտուտի գիտական խորհուրդը հաստատեց, որով բոլոր տեսական քննությունները մենք անց ենք կացնում գրավոր եւ ծածկագրված եղանակով, այսինքն ստուգող դասախոսը ինքը չի իմանում, թե ում գրավորն է ստուգում, այնուհետև գնահատականը դնելուց նոր ուսումնական մասում բացում են ծածկագրերը եւ հայտնի է դառնում, թե որ ուսանողի գրավորն է։ Այս փոփոխությունով մենք նորից ապահովում ենք կրթության որակի բարձրացումը եւ օբյեկտիվությունը, ինչպես նաեւ կախվածությունը նվազագույնի ենք հասնում ուսանող-դասախոս հարաբերությունների։ Բուհի կենսագրության մեջ առաջին անգամ բարձրագույն որակավորման կոմիտեի կողմից հաստատվել է բուհում գիտական կոչումներ շնորհելու մասնագիտական խորհուրդ, որը ղեկավարում է մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լենա Հակոբյանը։ Բուհի ռազմավարության փոփոխություն, մանկավարժական ուղղությունը ուժեղացնելով,
այդ թվում ադապտիվ ֆիզիկական կուլտուրան եւ սպորտը, պետք է զարգացնել նոր ուղղություններ, մասնավորապես առողջ ապրելակերպը, հանրային առողջությունը, սպորտի կառավարումը եւ մարքեթինգը, սպորտի հոգեբանությունը, մարզական լրագրությունը, սպորտային туриզմը։ Բուհը հիմնականում առաջ ասոցացվում էր որպես մանկավարժական բու, մարզիչներ եւ ֆիզկուլտուրայի ուսուցիչներ պատրաստող, իմ այս նշած բոլոր ոլորտները մեր ռազմավարության մեջ բավականին առաջնային տեղ են զբաղեցնելու։ Հաջորդ ենթագլուխը, որ կուզենայի առանձնացնել մեր փոփոխությունների, դրանք զարգացման ծրագրեր եւ միջոցառումներն են։ Այս տարի բացվել են նոր մասնագիտացումներ, ինչպեսիք են գեղասակը եւ տակվանդոն, եւ տարվում են աշխատանքներ հրաձգության ֆեդերացիայի հետ համատեղ, որպեսզի մյուս տարի մենք նաեւ ունենանք հրաձգության մասնագիտացում, սա կարևորում է նրանով, որ հրաձգությունը նաեւ ռազմակիրառական նշանակություն ունեցող մարզաձև է եւ բուհը իր մասնակցությունն է ուզում ունենա նաեւ այս մարզաձևի զարգացման գործում։ Մյուս հաջողությունը, որ մենք գրանցեցինք, դա սպորտային туриզմ կրթական ծրագրի բացումներ, արդեն նախարարությունը հաստատել է դասիճը եւ այժմ գտնվում ենք լիցենզավորման փուլում, հույսով ենք, որ մյուս տարի արդեն մենք կունենանք մեր առաջին մագիստրանտները։ Ինստիտուտում տեղի ունեցել նաեւ նոր կառուցվածքային փոփոխություններ եւ կառուցվածքային փոփոխությունները միտված են հիմնականում հակակշիռների մեխանիզմ ստեղծելով, ինչպես նաեւ բացվել են բավականին նոր բաժիններ, որոնց արդյունքում մենք գրանցել ենք իմ նշած բոլոր հաջողությունները, մասնավորապես հասարակայնության հետ կապերի բաժինը, որը զբաղվում է հասարակայնության հետ բոլոր տեսակի կապերով, այդ թվում թարմացվել են եւ մեր Facebook-յան էջը եւ կայքը արդեն գտնվում է վերջնական փուլում։ Facebook-յան էջի մասին ասեմ, որ նախկինում ես եւ որ նշանակ ընտրվել եմ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար, ընդհանրապես ունեցել ենք 500 հետևորդ եւ արդեն մենք այս պահին անցել ենք 6000-ի սահմանաչափը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների բաժին, որ ստեղծվել է եւ շատ անհրաժեշտությունը նաեւ այս բաժնի կարեւորությունը ավելի ընդգծվեց COVID-19-ի հետ կապված համավարակի շրջանում եւ մենք անցանք հեռավար ուսուցման եւ եթե մենք նախորդ ստեղծած չլինենք այս բաժինը, բավականին խնդիրներ կունենայինք։ Ներքին անվտանգության բաժին մենք ստեղծեցինք, որը նաեւ լավագույնս կազմակերպեց ընդունելության քննությունները եւ այժմ նաեւ ուսումնական process-ը շատ բավականին խրտին է, որովհետեւ եւ հերթապահություններ, ջերմաչափում, 1.5 մետր սոցիալական հեռավորություն, այս բոլոր խնդիրները իրականացնում են ներքին անվտանգության բաժինը։ Նախապատրաստական բաժին ենք ստեղծել, որը որ հնարավորություն կտա ուրեմն մինչև առաջի դիմորդ դառնալը անցնել մասնագիտական կրթության ուրեմն նախապատրաստական ուրեմն բաժնով եւ հնարավորություն ստանալ բարձր բալեր հավաքելու։ Եվ գիտահամակարգող խորհուրդ ենք ստեղծել, որը ամբողջությամբ իր ուսերին է վերցնում ինստիտուտի գիտական պոտենցիալը, հրապարակվող հոդվածները, մենագրությունները, ուսումնական ձեռնարկները։ Արձիականացվել են թե բակալավրիատի, թե մագիստրոսական կրթական 9 ծրագրերը։ Վերանայվում են որակի ներքին ապահովման համակարգի կառավարման մոտեցումներն ու սկզբունքները, նպաստելով փաստերի եւ օբյեկտիվ հետազոտությունների վրա հիմնված կառավարման գործընթացին։ 75 տարվա մեջ բուհը ունեցել է ընդամենը 1 դրամաշնորհային ծրագիր եւ ասեմ ձեզ, որ 1 տարվա ընթացքում մենք ներկայացել ենք 12 նմանատիպ ծրագրեր, ճիշտ է, համավարակի հետ կապված կան ռիսկային գործոններ, բայց բոլոր ծրագրերը իրատեսական են եւ արձիական եւ հույսով եմ համաճարակը հաղթահարելուց հետո հնարավորություն կունենանք իրականացնել այդ ծրագրերը։ Լայն համագործակցություն պետական կառույցների, համայնքային իշխանությունների, մարզական ֆեդերացիաների եւ ակումբների, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների հետ եւ բոլորի հետ գրեթե ունենք կնքված հուշագրեր եւ գործողությունների պլան։ Միջազգային համագործակցության արդյունքում ունենք կոնկրետ արդյունքներ արդեն 6 ամսվա հեռավար դասընթացներ, ուղղակի հեռավար դա հիմնականում կապված էր COVID-ի հետ, սպորտային ֆիզիոթերապիայի ծրագրով
Հնդկաստանի Spa India կազմակերպության հետ համատեղ եւ Ատլետիկ թերապիայի համաշխարհային ֆեդերացիայի եւ սպորտային բժշկության հայ-ամերիկյան կոալիցիայի հետ ունենք հուշագիր զարգացնելու նոր ուղղություն Athletic Coach, այսինքն ֆիզիկական պատրաստության մարզիչ մասնագիտացմամբ, որը հույսով ենք կդառնա նաեւ մագնիսոսական ծրագիր։ Կապիտալ ծրագրերի մասով պետք է ասեմ, որ կատարվել են կապիտալ շինարարական եւ բարեկարգման աշխատանքներ, ամբողջ շենքում եւ հարակից տարածքում տեղադրվել, գործարկվել են տեսախցիկներ, տարածքում իրականացվում է մշտական վերահսկողություն։ Ինստիտուտի վերջի երևի 30 տարվա ընթացքում ինստիտուտը չի ունեցել ճաշարան ուսանողների համար եւ պրոֆեսոր դասախոսական կազմի համար, այժմ ճաշարանը կառուցման եւ վերջնական փուլում է, ուղղակի սպասում ենք շահագործման նորից կապված համավարակի հետ։ Շենքի ներսում տեղադրվել են հակահրդեհին համակարգ եւ որ ասեմ, որ իմ գալուց ժամանակ չի եղել այդ համակարգը։ Թվով 12 աշխատասենյակների վերազինվել ենք օդափոխության համակարգով, նախինում ինստիտուտում եղել է ընդամենը 3 օդափոխիչ, ծախսերի օպտիմալացում բոլոր տեսակի եւ ամենակարևորը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը տրամադրել է կապիտալ վերանորոգման համար 8 միլիոն 600,000 դրամ նախագծան նախահաշվարկի համար եւ արդեն նախագծան նախահաշվարկը կատարվել է եւ մոտ 1 միլիարդ 200 միլիոն դրամի ուրեմն ծախսեր է նախատեսվում կապիտալ վերանորոգման համար։ Եվ ամենակարևորը համավարակի շրջանակում հերավար կրթության իրականացմանը միտված աշխատանքներ, պետք է ասեմ, որ համավարակի հետ կապված կատարվել են բոլոր անհրաժեշտ միջոցառումները, ինստիտուտը առաջի բուհերից մեկն էր, որ անցավ Zoom համակարգով անցավ հարթակում, ուրեմն մենք ապահովել ենք շարունակական կրթությունը եւ այժմ տարվում են աշխատանքներ Google Classroom հարթակի միջոցով արդեն կատարվեն հեռավար ուսուցումը, ինչպես գիտեք հիբրիդային ձևով է անցկացվում, ուսանողները բոլորի համար կբացվեն անհատական մեյլեր, որի ուրեմն միջոցով արդեն հնարավորություն կլինի նաեւ վերահսկողությունը ամբողջությամբ կատարել, կազմվել են հերթափոխներ կուրսերի համար, հիբրիդային ուսուցում, հոսքերը կիսվել են առավելագույնը 25 հոգանոց խմբերի եւ Փառք Աստծո մինչեւ այս պահը անխաթար մենք անց ենք կազմում մեր դասապրոցեսը։ Թերևս այսքանը, մնացածը եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ եմ, դուք նշեցիք, որ այս տարի աննախադեպ քանակի դիմորդներ եք ունեցել 572, կասեք, որ ուղղություններն են առավել պահանջված եղել նրանց շրջանում։ Հիմնական ուղղությունները դա մասնագիտական մանկավարժություն ուղղություններ եւ մասնագիտական մանկավարության մեջ եթե մենք ավելի բացենք, հիմնականում դա ֆուտբոլ, փրկարարական գործ, բռնցքամարտ մասնագիտություններն են եղել, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ մյուս մասնագիտացումներում նույնպես բավականին թվով ուրեմն մրցակցություն է եղել, ինչպես նաև գոհ ենք կինեզոլոգիայի ցուցանիշներից, որտեղ նույնպես մրցակցություն եղել է, հիմնականում բակալավրում մեր մոտ այս տարի համեմատաբար մյուս տարիների ճիշտ է ավելացում եղել է, բայց դեռևս մրցակցություն չունենք մարզական լրագրությունում։ Բացի մարզական լրագրությունից կան ուղղություններ, որոնք քիչ թե շատ պահանջված չեն կամ հետաքրքրված չեն ուսան դիմորդները։ Այո, կան, օրինակ սուսերամարտում այս տարի մենք չունեցանք դիմորդ եւ կան մանկավարժության մասնագիտական մանկավարժության մեջ կան դերևս մասնագիտություններ, որոնք այդքան պահանջարկը մեծ չէ, դրանք շախմատ, սպորտային պարեր, սուսերամարտ, արդեն ասեցի, հանդբոլ, մի քանի մասնագիտություններ կան, որ պահանջարկը դերևս բավարար չէ։ Ինձ կարծում եմ դա նաև օբյեկտիվ պատճառներ ունի կապված մարզադահլիճների եւ այլ հանգամանքների հետ։ Իսկ եթե տևական ժամանակ պահանջված չի լինում, ինչ պետք է արվի, վերանայվելու են մասնագիտությունների ցանկը։ Բնականաբար, եթե պահանջարկը չի լինում, հնարավոր է նաև սառեցվի այդ ընդունելությունը այդ մարզաձևերում։ Շատ լավ, իսկ պրոֆեսորադասախոսական անձնակազմի հետ կապված թարմացումներ այս տարի նախատեսվել են, արվել են։
Բնականաբար կատարվել են թարմացումներ, դա հիմնականում պայմանավորված է եղել կրթական ծրագրերի փոփոխությունով, մասնավորապես իմ ռազմավարության մեջ էր մտնում եւ կարծես իմ ռազմավարությունը համահունչ էր նաեւ կրթության գիտության նախարարության ռազմավարության հետ, որ բարձրագույն կրթություն ստացած անձնավորությունը պետք է տիրապետի առնվազն 2 օտար լեզվի հաղորդակցման գոնե մակարդակով եւ ռուսաց լեզուն եւ անգլերեն լեզուն մեր մոտ անցնում էին ընդամենը 2 կիսամյակ, նոր կրթական ծրագրով արդեն ուսանողները մեր կանցնեն 4 կիսամյակ, այսինքն 2 տարի առաջի երկրորդ կուրսում, բնականաբար կարիք եղավ նոր դասախոսների ընդգրկելուն եւ մենք մրցութային կարգով անցկացրեցինք եւ ընտրեցինք լավագույններին, մեծ փոփոխություններ նաեւ եղավ մագիստրոսական ծրագրում սպորտի կառավարում եւ մենեջմենտ ուրեմն ամբիոնում գրեթե 99%-ով ուրեմն նոր դասախոսական կազմ ընդգրկեցինք, զգալի փոփոխություն եղավ նաեւ մարզական լրագրության ամբիոնում, որտեղ թարմացումներ եղան պրոստա դասախոսական անձնակազմի, ինչպես նաեւ սպորտ կինեզոլոգիայի, ուրեմն ֆիզիկական վերականգնման ամբիոնում։ Պարոն Խիթարյան, համավարակի հետ կապված վարձավճարների խնդիրների մասին բարձրաձայնեցին ուսանողները, երևի տեղյակ եք, որ վերջին շրջանում ակցիաներ էին անում, բարձրաձայնում էին այդ հարցը։ Նախ ձեր բուհում ուսման վարձավճարների ավելացում եղել է թե ոչ, թեկուզ առաջին կուրսեցիների համար, եւ երկրորդը, արդյոք կան ուսանողներ, ովքեր դժվարություններ ունեն վճարելու հետ կապված եւ դուք փորձելու եք ինչ-որ ձևով ընդառաջել։ Շնորհակալություն, սա ամենացավոտ հարցերից մեկն է, որովհետև իմ ստացած ժառանգության արդյունքում ունենք բավականին կուտակված ուսանողական պարտքեր, որը անցնում է 100 միլիոնի սահմանը, բայց մենք համավարակի հետ կապված չգնացինք ուսման վարձի բարձրացման, այլ ընտրեցինք մեկ այլ քաղաքականություն, հիմնականում ավարտական կուրսերում մենք չթույլատրեցինք ուսանողներին մասնակցել ավարտական քննություններին առանց ուրեմն ուսման վարձը մուծելու, իսկ իմ ասած 100-ից ավել միլիոն դրամի պարտքի կուտակումը դա վերաբերվում էր նախորդ տարիներին, այսինքն այդ ուսանողները արդեն դիպլոմ ստացել եւ ավարտել են ինստիտուտը, ուղղակի ունեն պարտքեր, իսկ նոր հիմա արդեն ավարտած ուսանողներում մենք չունեցանք ոչ մի պարտքեր, իսկ կուրսից կուրս տեղափոխվելու ամփոփիչ քննությունների ժամանակ կարծեմ 8-րդ կետներ, թե վարկի հետ կապված վարկի եւ փոխհատուցման, ովքեր որ չօգտվեցին, հնարավորություն ընձեռնվեց իրենց բանկերից վերցնել, իսկ ովքեր որ ունեին նաեւ խնդիրներ բանկերի հետ, մենք կազմեցինք պարտքերի մարման ուրեմն գրաֆիկ եւ համաձայնագիր ուսանողի հետ եւ ինձ զեկուցեցին, որ ուսանողները բավականին պարտաճանանչ այդ գրաֆիկով կատարում են իրենց վարձավճարները, կարծես բուհը եւ ուսանողը կարողացան երկուսով միասին ճիշտ ճանապարհը գտնել եւ փոխադարձ համաձայնությամբ ուսանողները մարում են իրենց պարտքերը։ Շատ լավ։ Առցանց եկող հարցերից հնչեցնեմ, Մերի Հովհաննիսյանն է հարցնում, ընդունելության քննությունների նոր կարգին եք անցում կատարում, ինչ եք նախատեսում։ Այո, մյուս տարի նախատեսում է մեր մոտ ընդունելության նոր կարգ, որի արդյունքում մենք ստեղծեցինք նաև նախապատրաստական բաժինը, նոր կարգը իրենից ենթադրում է ընդհանուր ռազմավարության փոփոխություն, որովհետև եթե նախկինում ֆիզիկական կուլտուրայի սպորտի պետական բու ընդունվելու համար ուղղակի պետք էր ֆիզիկական տվյալներ, որովհետև քննությունները հիմնականում անց էին կացվում մասնագիտություն եւ ընդհանուր ֆիզիկական պատրաստություն, ապա մենք մեր ռազմավարությունը փոխում ենք եւ ավելի շատ գնում ենք դեպի կրթված դիմորդներ ունենալու մոտեցումին, որովհետև մեր վաղվա շրջանավարտը դա պետք է լինի դպրոցի գրագետ մարզիչ եւ բնականաբար նաեւ մարզիչ։ Այդ պատճառով մենք կունենանք նաև տեսական քննություն, իհարկե եթե կառավարությունը գնա, որ բոլոր ինստիտուտները պետք է ունենան մեկ միասնական քննություն, ապա մենք կընտրենք նաև հայոց լեզուն եւ նախապատրաստական կուրսում մեր դիմորդները հնարավորություն կունենան
ուսուցանելու ինչպես հայոց լեզու, այնպես էլ մասնագիտական առարկաներ, առողջ ապրելակերպ, անատոմիա, ֆիզիոլոգիա, որով կենսաբանություն, որովհետև դրանց մեր մոտ առանցքային առարկաներ են, բնականաբար բազային կրթությունը հարստացնելով նրանք հնարավորություն կունենան առաջի կուրսը ավելի հեշտ հաղթահարելու, միևնույն ժամանակ պետպատվերի տեղերի համար մրցակցությունը արդեն ուրեմն բավականին կարծում եմ, որ հետաքրքիր կլինի այն առումով, որ բարձրակարգ մարզիկները, եթե ընդունվում են մեր բու առանց քննությունների, ապա Հայաստանի առաջնության մրցանակակիրները կամ հավաքականի անդամ մարզիկները արդեն պետք է բավականին ուշադիր լինեն իրենց կրթական ցենզի վրա, բնականաբար նաև այն ուսանողները, որոնք ունեն կրթական բավարար ցենզ, իրանք էլ պետք է ուշադրություն դարձնեն իրենց մասնագիտական կարողությունների վրա եւ այս երկուսի սինթեզում մենք կունենանք որակյալ շրջանավարտ։ Շնորհակալություն։ Սուզաննա Թեյմուրազյանն է հարցնում, պարոն Խիթարյան, ձեր շնորհիվ գինեզոլոգիայի բաժնի ուսանողները բարձր մոգի դեպքում կարող են սովորել անվճար, ինչի արդիվ շնորհակալություն եմ հայտնում, ինչով էր պայմանավորված ձեր նման որոշումը։ Շնորհակալություն։ Տեսեք, մենք ունենք բակալավրում 3 կրթական ծրագիր, դա մասնագիտական մանկավարժություն, մարզական լրագրություն եւ կինեզոլոգիա, եւ պետպատվերի սահմաններում մեր ուսանողները ունեն հնարավորություն սովորելու մենակ մասնագիտական մանկավարժությունում, կինեզոլոգիան եւ մարզական լրագրությունը դրանք վճարով է ամբողջությամբ ուրեմն կրթական ծրագրեր էին, հիմնական փոփոխությունը ուրեմն ուսման վարձերի հետ կապված արդեն գիտխորհուրդը ընդունեց, հիմնական փոփոխությունը դա վերաբերվում էր այս երկու կրթական ծրագրերում մինչև 100%-անոց զերծի հնարավորություն տալ ուսանողներին, ասեմ, որ հիմնական նպատակը դա կրթության որակի բարձրացումներ, ուրեմն մրցակցության ապահովումը, որովհետև արդեն անվճար տեղի համար կարծում եմ բավականին լուրջ պայքար կծավալվի, իսկ առաջ այդ ստիմուլը ոնց որ չկար, որովհետև բոլորը միանշանակ սովորում էին վճարովի համակարգում, մենակ ունեին հնարավորություն օգտվելու գերազանցության 50%-անոց զերծից, իսկ այս պարագայում մենք իրենց համար նախատեսել ենք 100%-անոց զերծ, 75%-անոց զերծ, 50%-անոց զերծ եւ 25%-անոց զերծեր։ Եվ կարծում եմ, որ մրցակցությունը բավականին լավ կլինի, շնորհավորում եմ մեր ուսանողներին եւ այս արդյով եւ այդ 100%-անոց զերծը կապահովի նաեւ կրթության որակ։ Շատ լավ։ Գայանե Պողոսյանն է հարցնում, բուհը գնաց ռեբրենդինգի, ինչ նոր փոփոխություններ բերեց այն։ Այո, միանշանակ մենք դեռևս անցած տարի հասարակության հետ կապերի հետ համատեղ ուրեմն գնացինք նոր ես չէի ասի ռեբրենդինգի, որովհետև պետք է բրենդինգ ունենայինք, որ ռեբրենդինգ անեինք, մենք ուղղակի գնացինք նոր բրենդինգի ստեղծման, բավականին անմխիթար վիճակում էր գտնվում եւ ինստիտուտի լոգոն, եւ կայքը, եւ Facebook-յան էջը, եւ ընդհանրապես փաստաթղթաշրջանառությունը, եւ ամբողջությամբ մենք կարողացանք ուրեմն նոր բրենդինգ ստեղծել, ի շնորհիվ մեր գործընկերների մենք կարողացանք նաեւ հասարակության եւ ընդհանրապես տարբեր կառավարության եւ հասարակական կազմակերպությունների հետ համատեղ ուրեմն նոր տեսքով, նոր դեմքով հանդես գալու եւ նաեւ մեր դրոշն է եւ կարծում եմ, որ բոլորի կողմից շատ սիրված է։ Շնորհակալություն, Հայկ Կարապետյանն է հարցնում, բուհի գործունեությունը հեռավար դարձնելու գործընթացը մտահոգություն առաջացնում է։ Միանշանակ մտահոգություն առաջացնում է, բայց կարծես ամբողջ աշխարհը այլ տարբերակ չի կարողանում գտնել։ Միանշանակ կարծում եմ, որ արկա ուսուցումը, այսինքն օֆլայն ուսուցումը ավելի արդյունավետ է, քան հեռավար, բայց համավարակի այս պայմաններում ուրիշ հնարավորություն մենք չունենք, իսկ կոնկրետ բուհում մենք գնացինք հիբրիդային ուրեմն տարբերակը, որը նաև նախարարության հորդորն էր, եւ փորձեցինք առաջի երկրորդ կուրսը գոնե ամբողջությամբ ուրեմն անցկացնել օֆլայն ռեժիմով, իհարկե տարբեր հերթափոխներով, առաջի հերթափոխ առաջի կուրս, հետո ժամը երկրորդ հերթափոխ 1-ի 12-ից գալիս է երկրորդ կուրսը, երրորդ կուրսը անցանք օնլայն ռեժիմի արդեն հեռավար ուսուցման եւ չորրորդ կուրսը մեր մոտ արդեն պրակտիկայի է գնալու, հույսով ենք,
որ կամ ամեն ինչ անում ենք, որ զերծ մնանք համավարակից, իսկ հեռավարի պահով արդեն ասեցի, որ ցանկալի չէ, բայց ստիպված ենք։ Այս ընթացքում ինստիտուտում չեն եղել վարակվելու դեպքեր, կարող ասեք խուսափել։ Այս ընթացքը դուք նկատի ունեք սեպտեմբերից։ Համավարակի այս ամբողջ ընթացքում։ Համավարակի ամբողջ ընթացքում բնականաբար ունեցել ենք դեպքեր եւ աշխատակիցների, եւ դասախոսների, եւ ուսանողների, բայց օջախ մեր մոտ չի եղել, այսինքն իրենք վարակված են եղել կամ իրենց ընտանիքի անդամներից, կամ տրանսպորտից կամ այլ վայրերում, որպես օջախ այդպեսին մեր մոտ չի գրանցվել ոչ մի դեպք, այսինքն որ բաժնում մեկը հիվանդանա եւ ինքը վարակի իր բաժնի աշխատողներին կամ ուսանողը վարակվի եւ վարակի իր կուրսեցիներին։ Դեռևս նման գրանցված դեպք չունենք մեր մոտ։ Իսկ ուսումնական տարվա մեկնարկից առաջ թեստավորումներ անցկացվել են։ Ոչ թեստավորումները դպրոցի ուրեմն դասատուների համար էր պարտադիր, մենք ուղղակի հորդորել ենք դասախոսներին, որ եթե հնարավորություն ունենք թեստավորում անցնեն, բայց մինչև այժմ մեր մոտ իրավիճակը վերահսկել է եւ դեպքեր չունենք։ Հեռավար կրթության թեման շարունակում է Աշոտ Սարգսյանը, հնարավորություններ կան հեռավար կրթության չանցնելու։ Կարծում եմ հնարավորությունները կապված են համավարակի մասշտաբներից, եթե բնականաբար այս տեմպը մենք կարողանանք պահել, հնարավոր է նաև որ երրորդ կուրսն էլ մենք անցնենք ոչ հեռավար, բայց այս պահին հələ որ կարծում եմ բավականին ռիսկային է եւ հեռավար ուսուցումը նաև արդարացված, իմիջիայլոց ասեմ, որ հեռավարի պահով մենք նաև այս համավարակի լավագույն կողմերից մեկն էր, որ ստիպեց մեզ նաև զարգացնենք այս մոտեցումը, ինչով է մեզ համար կարևոր, որովհետև բուհում սովորում են բավականին բարձրակարգ մարզիկներ եւ տարվա մեծ մասը նրանք գտնվում են ուսումնամարզական հավաքների մեջ, իսկ հեռավար կրթությունը հնարավորություն կտա նրանց ուրեմն իրենց մարզումներին զուգընթաց նաև ստանան բարձրակարգ կրթություն եւ ինստիտուտը պիլոտային ծրագիր է մշակել դեռևս ֆուտբոլիստների համար, որովհետև մեծ մասամբ ֆուտբոլիստներն են, որ ընդգրկված են հավաքականում եւ ակումբներում, եւ որ տարվա վերջ մենք կամփոփենք արդյունքները եւ գոհացուցիչ կլինի, ապա պատրաստ ենք մյուս տարի նաեւ կիրառել բարձրակարգ մարզիկների համար անկախ կոവിഡից։ Շնորհակալություն։ Armenian TV-ից Ռոբերտ Գասպարյանն է հարցնում, պարոն Խիթարյան, վերջին ժամանակահատվածում ակնհայտորեն աճել է հետաքրքրությունը ինստիտուտի մարզական լրագրության ֆակուլտետի նկատմամբ, ինչ նախագծեր է իր առաջ դրել կառույցը ապագայում ել ավելի մեծ ոգևորություն երիտասարդների շրջանում առաջացնելու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, պետք է հավաստեմ, որ հետաքրքրությունը բավականին մեծացել է եւ դա է պայմանավորված է նրանով, որ ասեցի դասախոսական կազմի փոփոխություններ են կատարել եւ հրավիրված են եղել դասախոսներ, որոնք ունեն բավականին մեծ կենսագրություն մարզական լրագրության ասպարեզում, իսկ պլանները հիմնականում կապված են ուսանողական լրագրության ստուդիա ունենալու հետ, կարծում եմ, որ գործնական պարապմունքները բավականին ակտիվ կանցնեն եւ եթե մենք ունենանք գործնական պարապմունքների ստուդիա եւ կունենանք նաեւ մեր ուսանողական, այսպես ասած, ալիքը, թեկուզ YouTube-յան էջում եւ հնարավորություն կունենան մեր ուսանողները գործնական դասերի միջոցով նաեւ լուսաբանան հանրապետական առաջնություններ, տարբեր մարզական միջոցառումներ, այդ ձևով դասերը մենք ոնց որ լսարանից կտեղափոխենք դեպի արդեն պրակտիկ դաշտ եւ միանշանակ արդեն մեր շրջանավարտը աշխատաշուկա դուրս կգա ավելի պրոֆեսիոնալ, ավելի բարձր մակարդակով։ Դուք նշեցիք դրամաշնորհային ծրագրերի հետ կապված, ունեք մի քանի ծրագրեր եք առաջարկում, պարզապես համավարակով պայմանավորված, ոչ բոլորն եք ամբողջական իրականացնելու։ Մի քանիսը կթվարկեք, ինչ ծրագրեր են եւ ինչին են միտված։ Ուրեմն ծրագրերից երկուսը Erasmus+ ծրագրով էր, որ մենք մասնակցեցինք առաջին անգամ, դա վերաբերվում էր պրոֆեսորա դասախոսական անձնակազմի վերապատրաստմանը, նաև ունեցանք ծրագրեր գիտության կոմիտեի եւ նախարարության հետ համատեղ ծրագրերից ուրեմն նաև շատ կարեւոր էր մեծահասակների հետ կատարվող ուրեմն ֆիթնես պարապմունքների հետ կապված որպես հանրային առողջություն
կթվարկեմ բարձրակարգ մարզիկների եւ մարզիչների հոգեբանական պատրաստության, ունենք ծրագիր համատեղ Կալիֆոռնիայի հետ, ֆիզիոթերապիայի հետ, բուլինգը որպես հոգեբանական ազդեցության միջոց, այս պահին երևի թերևս այսքանը, կհիշեցի, բայց եթե հետաքրքրողները կան, կարող ենք ներկայացնել գրավոր ամբողջ ցանկը։ Շնորհակալություն, մեկ հարց եւս Ռոբերտ Գասպարյանից, ինչպիսի ծրագիր է նախապատրաստվել ինստիտուտում ուսանող մարզիկ մարզուհիների շրջանում կրթության հանդեպ վերաբերմունքն էլ ավելի դրական եւ արժեքավոր դարձնելու համար։ Ակնհայտ է աճը մարզիկները ձգտում են ուսում ստանալ, ել ինչ ծրագրեր կան առջևում։ Ծրագրերը բավականին շատ են, ես հիմնականում նշեցի, որ դա փոխադարձ առաջինը վստահությունն է եւ մոտիվացված ուսանողներ ունենալը։ Տեսեք, եթե նախկինում ինստիտուտի վարկանիշը բավականին ցածր էր, կապված այն հանգամանքի հետ, որ ինստիտուտում կարևորը ուրեմն ուսման վարձ վճարելն էր եւ ոչ թե ուսում ստանալը, ապա մենք արդեն գնում ենք այլ ուղղությամբ եւ պատրաստ ենք նաեւ խստագույն միջոցներ կիրառել այն ուսանողների հանդեպ, ովքեր որ կունենան բավականին մեծ ուրեմն բացականներ, թերացումներ կունենան քննությունների, ուրեմն հանձնման վերահանձնման հետ կապված, բնականաբար մենք ստեղ կունենանք ֆինանսական խնդիրներ, կորուստներ կունենանք, բայց առանց դրա կարծում եմ մենք որակ չենք կարող ապահովել եւ ամենակարևորը մոտիվացված ուսանող ունենալն է, որ ինքը բու գալիս է եւ գիտի բու ավարտելուց հետո ինչ պետքա դառնա։ Ուղղակի գալ բու եւ ստանալ բարձրագույն դիպլոմ, այդպիսի ուսանողներ մեզ ասեմ, որ պետք չեն եւ մենք քայլ առ քայլ հասնելու ենք մեր նպատակին։ Բնականաբար շատ կարևոր է նաեւ համալրված բարձրակարգ պրոֆեսոր դասախոսական անձնակազմ ունենալ, որովհետեւ եթե ուսանողը զգում է, որ դասախոսը չի կարողանում իրեն տալ այն գիտելիքը, արդեն իր մոտ այդ մոտիվացիան կորում է։ Մենք գնալու ենք հետեւյալ ճանապարհով, անընդհատ աշխատելու ենք մեր պրոֆեսոր դասախոսական անձնակազմի գիտելիքները հարստացնելու վրա, նրանց փորձը ավելացնելու վրա, բայց միևնույն ժամանակ նաև ստեղծելու ենք մրցակցություն ընդունելության հետ կապված, դասախոսների ընդունելության, որպեսզի լավագույնս կարողանանք ուրեմն ընդգրկել բարձրակարգ դասախոսներ եւ մեր փոփոխությունները դասախոսների ընդունելության հիմնականում ինստիտուտը անցավ ժամավճարային համակարգի, այսինքն դրանով մենք հնարավորություն տվեցինք, որ գործնականում արդեն հաջողության հասած պրոֆեսիոնալները հնարավորություն ունենան բուհում դասավանդելու եւ ժամավճարային մասով մենք բավականին գնացինք աշխատավարձերի բարձրացման, ասեմ ձեզ, որ 7 անգամ բարձրացվել են աշխատավարձերը ժամավճարի մասով։ Շատ լավ։ Անահիտ Բաղդասարյանն է հարցնում, ինչպիսի քայլեր են ձեռնարկվում, որպեսզի առողջ ապրելակերպը խթանվի ոչ միայն բուհերում եւ դպրոցներում, այլև այլ տարիքային խմբերում։ Առողջ ապրելակերպի խթանման համար լավագույն միջոցառումները մենք կազմակերպեցինք 75-ամյակի մեր շրջանակներում, քանի որ հնարավորություն չունեցանք, այսինքն խուսափեցինք կուտակումներից եւ մեր բոլոր 75-ամյակի միջոցառումները կարծես կազմակերպեցինք հենց առողջ ապրելակերպի ուրեմն գաղափարով եւ ովքեր որ հետեւում են մեր Facebook-յան էջին կտեսնեն, որ մենք կազմակերպեցին տարբեր քայլարշավներ եւ Արագած, Հատիս, Սմբատավերտ, Արչասար, Անտառամեջ, ռաֆտինգ արեցինք Դեբետ գետում եւ նույնը շարունակում են ուսանողները եւ կարծում եմ, որ առողջ ապրելակերպի մասով ամենալավ միջոցը դա անձնական օրինակն է։ Շնորհակալություն, Դիանա Ալեքսանյանն է հարցնում, հաջորդ տարի արդյոք կպահպանվի ընդունելության քննությունների թափանցիկությունը։ Միանշանակ կապահովի, մյուս տարի եւս ուրեմն ընդունելության քննությունները գործնական կկազմակերպեն տեսաձայնագրությունով, իսկ տեսական քննությունները ծածկագրված, ինչպես այս տարի արեցինք կինեզոլոգիայի եւ մարզական լրագրությունում եւ արձագանքը դա նաեւ այն դասախոսների արձագանքն է, որոնք միանշանակ ասում են, որ այս տարվա առաջի կուրսեցիները տարբերվում են բոլոր տարիների ուսանողներից։
Իրինա Մինասյանն է հարցնում, լինելով սպորտային բուհ, այս ուսումնական տարում մեծ տեղ եք տվել օտար լեզուներին եւ դասավանդման մեթոդաբանությանը, ինչով է պայմանավորված այդ փոփոխությունը։ Շնորհակալություն, որ նկատելի է դարձել մեր փոփոխությունը, դա ասեցի հիմնականում պայմանավորված է նրանով, որ մեր ինստիտուտի շրջանավարտը վաղվա Հայաստանի հավաքականի մարզիչն է, վաղվա ֆիզկուլտուրայի ուսուցիչն է, վաղվա կինեզիստն է, վաղվա մարզական լրագրողն է, բնականաբար մեզ համար շատ կարևոր է, որ մեր շրջանավարտը լինի կրթված անձնավորություն, իսկ ժամանակակից դարում ուրեմն կրթվածության չափորոշիչներից մեկը նաև օտար լեզուների իմացությունն է, իսկ փոփոխությունները մեթոդաբանությունը դա հիմնականում կապված է նրա հետ, որ եթե առաջ օտար լեզուները ուսուցանում են մեկ խմբով, ապա այժմ մենք առաջի կիսամյակից հետո խումբը բաժանելու ենք երկու մակարդակի, ոնց որ բավարար իմացողների եւ թույլ իմացողների, որպեսզի կրթական ծրագիրը ավելի նպատակային իրագործվի եւ մենք մեր վերջնարդյունքում ունենանք երրորդ կուրսում ուսանող, որը կարող է ազատ հաղորդակցվել, միջազգային գրականություն ուսումնասիրել գոնե երկու օտար լեզվով։ Մետաքսիա Մաթևոսյանն է խնդրում անդրադառնալ գիտական ներուժի թեմային, կան ծրագրեր բուհի աշխատակազմի կողմից առաջարկած, որ կյանքի կկոչվեն կամ կյանքի կոչվել են արդեն։ Ես ինքս կարևորում եմ շատ գիտության ասպարեզում կիրառելիությունը, բայց որպես մանկավարժական բու, որը որ կրթական ծրագրեր ունի մարզական լրագրության եւ կինեզոլոգիայի ոլորտում, պետք է ասեմ, որ բուն գիտության մասով մեր ներուժը բավականին դեռևս թույլ է։ Այս պահին ես որպես բուհի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար ավելի խրախուսում եւ արդյունավետ եմ համարում հետազոտական աշխատանքները, ոչ թե գիտական, որովհետեւ դեռևս կարծում եմ, որ թողներեն մեր բուհի արժանի ուրեմն գիտնականները դեռևս այդ պոտենցիալը չունենք, որ զբաղվենք այնպիսի գիտությամբ, որը որ շուկայի համար գրավիչ կլինի։ Իսկ հետազոտությունների առումով կարծում եմ, որ բուհը այո ունի լուրջ հնարավորություններ, ինչպես հանրային առողջության, այնպես էլ ֆիզիկական պատրաստության թե դպրոցահասակների, թե մեծահասակների, թե զինվորական ուրեմն եւ ուժային կառույցներում շատ կարեւոր խնդիրներ ունենք եւ պաշտպանության նախարարության եւ այն ծառայության հետ համատեղ մեր հուշագրերի արդյունքում անպայման կլինեն գործողություններ, կլինեն հետազոտություններ, կլինեն առաջարկություններ, որ տարբեր զինվորական ուրեմն ստորաբաժանումներում ֆիզիկական պատրաստության դասընթացը կազմակերպվի տարբեր։ Օրինակի համար ասենք մոտոհրաձիգների համար լրիվ ուրիշ ֆիզիկական պատրաստություն է պետք, քան ասենք պեխոտի համար, ոնց են հայերեն մի քիչ բառը մոռացա, այսինքն պետք է լինի տարբերակված ֆիզիկական պատրաստության ուրեմն մեթոդոլոգիա բոլոր ստորաբաժանումների համար։ Այս առումներով մենք բավականին ուրեմն պոտենցիալ ունենք եւ կարծում եմ, որ տարբեր ոլորտների համար թե դպրոցահասակ երեխաների, թե նախադպրոցական ուրեմն տարիքի երեխաների, թե մեծահասակների համար մենք ունենք հետազոտության ուրեմն կատարելու այդ բոլոր պոտենցիալը եւ լավագույն առաջարկությունները անելու։ Գուրգեն Ռուստամյանն է հետաքրքրվում, պարոն Խիթարյան, ինչպես է գնահատում բուհ ֆեդերացիաներ կապը եւ ինչ քայլեր եք ձեռնարկում դրանք խորացնելու ուղղությամբ։ Շնորհակալություն, պետք է ասեմ, որ բավականին թույլ մակարդակի վրա է գտնվում ֆեդերացիաների բուհ ուրեմն համագործակցությունը, բայց մենք արդեն ամեն ինչ անում ենք, շատ ակտիվ աշխատում ենք թե ֆուտբոլի ֆեդերացիայի հետ, ես ասեցի, որ հրաձգության ֆեդերացիայի հետ մենք լուրջ պայմանավորություն ունենք, շատ ջերմ հարաբերություններ ունենք ըմբշամարտի ֆեդերացիայի հետ, մի քանի անգամ հանդիպումներ ենք ունեցել եւ նաեւ շատ կարեւորում եմ, որ հենց հավաքականի մարզիչները իրենք են շահագրգռված, որպեսզի բարձրակարգ մարզիկները ստանան նաեւ բարձրակարգ կրթություն, ամեն ինչ անելու ենք, որպեսզի ակտիվ հարաբերություններ ունենանք ֆեդերացիաների հետ, որովհետեւ մեր ֆեդերացիաներն են։
Սաթենիկ Մուրադյանն է հետաքրքրվում, արդյոք նպատակ ունեք ձեր ինստիտուտում կազմակերպել գիդի վերապատրաստում։ Շարունակական կրթության մասով ասեմ, որ այո, բավականին լուրջ ծրագրեր ունենք, այսօր բուհում շարունակական կրթության առումով միայն գործում են ուրեմն մերսման դասընթացներ, բայց նաև տարվում են աշխատանքներ ֆիթնես մարզիչի վերապատրաստման, որտեղ է շուկան բավականին բաց է, անցած 10 տարիների ընթացքում մենք բավականին հաջողություններ ունենք մարզական ակումբների, այդ ֆիթնես ակումբների բացման գործում, բայց թերևս լուրջ խնդիրներ ունենք մարզիչների հետ կապված, որովհետև մարզիչների մեծ մասը չունեն որակավորում։ Իսկ գիդերի հետ կապված 1-2 հանդիպում մենք ունեցել ենք եւ կարծում եմ, որ ամբիոնը, որ արդեն ստեղծվել է սպորտային туриզմի եւ որ մենք լիցենզավորում կստանանք մագիստրատուրայում, նաև քայլեր կարվեն անպայման բակալավրական կրթություն ապահովելու, ինչպես նաև հետշարունակական կրթություն գիդերի մասով կարծում եմ, որ եթե իրանք ավելի կոնկրետ առաջարկություն ունեն, կարող են նաև բուհ գալ, այցելել եւ իրենց առաջարկություններով հանդես գալ։ Շնորհակալություն եւ վերջին հարցը ինչ ժամկետներում է նախատեսվում, որ ինստիտուտը ժամանակավոր պաշտոնակատարի փոխարեն ունենա ռեկտոր։ Ճիշտն ասած, ես պատրաստ եմ պատասխանել այն հարցերին, որոնք վերաբերում են իմ գործառույթներին, ռեկտորի ընտրությունները դա հոգաբարձուների խորհրդի գործառույթներից է, բայց կարծում եմ, որ մոտակա ժամանակներս արդեն հոգաբարձուների խորհուրդը հանդես կգա հայտարարությունով։ Մինչև տարեվերջ ամեն դեպքում Կարծում եմ այո, ջերմ հարաբերություններ ունենք հոգաբարձուների բոլոր անդամների հետ, այդ թվում նաև հոգաբարձուների խորհրդի նախագահի հետ, ուղղակի առողջական խնդիրների պատճառով այս պահին հոգաբարձուների խորհրդի նախագահան Հայաստանից դուրս է եւ պայմանավորություն ունենք, զրույց ունենք իր հետ եւ կարծում եմ, որ մեկ ամսվա ընթացքում արդեն հայտարարություն կլինի ռեկտորի Թափուր Պաշտոնի համար նոր ընտրություններ կազմակերպելու։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ, բոլորիս առողջություն, մի շնորհ հանդիպում։